Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի կառավարման խորհուրդն այսուհետև աշխատելու է նոր կազմով։ Փետրվարի 9-ին խորհրդի Անդրանիկ հանդիպումներ։ Նոր նախագահ ընտրելուց հետո մանկավարժականի կառավարման խորհուրդը լսել է 2010-ի հաշվետվությունն ու ծանոթացել 2011-ի ծրագրերին։ Շիրակի մարզպետ Աշոտ Կիզիրյանին այսուհետև վստահված է եւս մեկ պատասխանատու պաշտոն։ Մարզի ամենամեծ գիտամշակութային կենտրոնի Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի կառավարման խորհուրդը փետրվարի 9-ից մինչև նոր ընտրություններ աշխատելու է պարոն Կիզիրյանի նախագահությամբ։ Գործընկերներից բաց եւ փոխմբռնումով աշխատանք է պահանջելու նորանշանակ նախագահը, իսկ հնարավորությունների սահմաններում օգնել կառավարման խորհրդի աշխատանքներին մարզպետը միշտ պատրաստ է։ Եթե ես ընտրում եմ նախագահ խորհրդի, ուրեմն պետք է աշխատեմ։ Եվ վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքի շնորհիվ միայն ու միայն կշահի բոլորը։ Ես ինքս որպես Գիզիրյան Աշոտ և մարզպետ պատրաստ եմ ձեզանից ցանկացածի առաջարկությունը լսել, ինչպես Տոլոսական դասախոսական կազմի, այնպես էլ ուսանողական նախաձեռնությունների, եթե դա կլինեն ընթացքում։ Մանկավարժականի կոլեկտիվ կառավարման բարձրագույն մարմինն ունի 28 անդամ, կազմված Հայաստանի Հանրապետության կառավարության, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության, բուհի դասախոսների և ուսանողների ներկայացուցիչներից։ 2011-ի Անդրանիկ նիստի օրակարգում դրված երկրորդ խնդիրը խորհրդի նախագահի ընտրությունից հետո մանկավարժական ինստիտուտի 2010 թվականի կատարած աշխատանքների հաշվետվության լսումն ու 2011-ի նախահաշվի քննարկումներ։ Անցնող տարվա հունվար-դեկտեմբեր ամիսների գործունեության համառոտ հաշվետվությունը նախ թվային արժեքներով, ապա կառուցվածքային և գործնական աշխատանքային ոլորտներում ներկայացրեց Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Վարդևան Գրիգորյանը։ Այսօր Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտը ունի 6 ֆակուլտետներ, ղեկավար ուսման բաժինը, որտեղ միասին վերցրած ծովորում են շուրջ 5500 ուսանողներ։ Այդ թվում պետպատվեր համակարգում 605 ուսանող, ջարովի համակարգում 1658 ուսանողներ, ղեկավար բաժնում 2648 ուսանողներ։ Կրտային համակարգում սովորող ուսանողների քանակը 1706-ն է, որից պետպատվեր 465 և վճարովի 1241 ուսանողներ։ Գիզիրյանը այդ տարիների ընթացքում տվել է շուրջ 23,000 շրջանավարներ, նրանց մեծ մասը համալրել են Հանրապետության, հատկապես Շիրակի մարզի մանկավարժների շարքերում։ Ինստիտուտի շրջանավարների միջտվար մաս աշխատում է գիտության, արվեստի և սպորտի բնագավառում։ Ինստիտուտի կառուցվածքային միավորումներից է նաև ասպիրանտուրայի բաժինը, որը բացվել է 2006 թվականին, արտաքին կապերի և բարեփոխումների բաժինը, որը հիմնվել է 2005 թվականին, սոցիալական աշխատանքի կրթական կենտրոնը, որը բացվել է 97 թվականին, տեմպուս ծրագրի շրջանակներում Երևանի Պետական Համալսարանի և Արտասահմանյան մի շարք ուղերի է համագործակցության արդյունքում։ Հաշվետու ժամանակահատվածում որպես ամենակարևոր ձեռքբերում մանկավարժականի ռեկտորը նշում է Բոլոնիայի գործընթացի պահանջներին համապատասխան կրթական ծառայությունների ապահովումը։ Այս ժամկետում է մանկավարժականը նաև տվել բարձրագույն մասնագիտական կրթության երկրորդ աստիճանի մագիստրատուրայի իր առաջին շրջանավարտները 8 մասնագիտությունների գծով, իսկ 2011-12 ուսումնական տարվանից ինստիտուտում մասնագետներ կպատրաստվեն ևս 4 նոր բաժիններում։ Նշված ժամանակահատվածում ինստիտուտում որոշակի աշխատանքներ են իրականացվել Բոլոնիայի գործընթացի պահանջներին համապատասխան կրթական ծառայությունների ապահովման մեխանիզմների նախապայմանների ստեղծման ուղղությամբ։ Ուսումնական գործընթացի կազմակերպման և իրականացման արդյունավետության կարևոր նախապայման ենք համարում ուսուցման երաշխիքն, ինչպես նաև կրիտային և որակի գնահատման ու հավաստման ներքին համակարգի ներդրումը, պարբերաբար դրամշակումն ու կատարելագործումը։ Այս հանգամանքով պայմանավորված մեծածավալ աշխատանքներ են կատարվել ուսումնական պլանների և առարկայական ծրագրերի վերանայման արդիականացման նպատակով։ Այս ընթացքում մանկավարժականը ձեռքբերումներ է գրանցել նաև պրոֆեսորատասախոսական անձնակազմի գիտական աստիճանների և կոչումների բարձրացման բնագավառում։ Ինստիտուտի հիմնական դասախոսները 282 մեկ, որոնցից մեկը Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, 15 գիտությունների դոկտոր պրոֆեսորներ, 130 գիտությունների թեկնածուներ, որոնցից 90 դոցենտներ, 8 արվեստի և սպորտի վաստակավոր գործիչներ, մարզիչներ։ Հաշվետու ժամանակահատվածում ինստիտուտի աշխատակիցներից 6-ը պաշտպանել են թեկնածուական թեզեր, ինստիտուտի 1 աշխատակցի շնորհվել է պրոֆեսորի, իսկ 6-ին դոցենտի գիտական կոչերի։
Մանկավարժականում աշխատանքները շարունակական են։ 2011-ին լրացվելու է կիսատ թողածը, սկսվելու են նոր նախագծեր, կատարելագործվելու և վերանայվելու են արդեն կայացած գործընթացները։ Մանկավարժականի կառավարման խորհրդի կազմը պատրաստ է իր վրա կրել այս բոլոր գործընթացների ծանրությունն ու անել ամեն ինչ ուսումնական գործի ճիշտ կազմակերպման համար։ Ես հավատացած եմ, որ նորընտիր խորհուրդը նաև օգտվելով նախորդ խորհրդի լավագույն ավանդույթներից էական քայլեր կկատարի մեր հարազատ ինստիտուտում ուսումնադաստիարակչական, դիտամետրական, հետազոտական աշխատանքների հետագա բարելավման գործում։ Հաջողություն ցանկանում եմ խորհրդի։ Լիլիթ Թովմասյան, Նարեկ Սահակյան, ԳՊՄ-ի լրագիր։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի լրագրի թողարկումներն այսուհետև YouTube-ում են։ Հետաքրքիր թեմաներով և տեսանյութերով սպասեք մեզ հաջորդ չափած։ Ցտեսություն։